Տավուշի աղավնավանքում զբոսաշրջիկների սիրելի կանգառներից մեկը դարձած աղավնատունն է։ Հյուրատան մի կողմում Դիլիջանի ազգային պարկն է, մյուսում՝ կարմիր գրքում գրանցված կենիների պուրակը։ Թարմ ու կազդուրող միջավայր է այստեղ բերում բազմաթիվ հյուրերի։ Մեր սենյակները տարբերվում են ջերմությամբ, որովհետև այստեղ մենք ահռելի սեր ու հոգի ենք դրել։ Ալեքսանը հյուրատունը ստեղծել է ընտանեկան ջերմությամբ, 5 սենյակներից յուրաքանչյուրում բնության մի մասնիկն է։ Յուրաքանչյուր դետալի վրա ու պատերի վրա ձեռքի աշխատանք է եղել ու բնությունն է նկարված այս ամեն տեղում, ինչի որովհետև մենք անտառից կոտրատված փայտերը վերել ենք ու ստեղ գեղեցկացրել ենք, որպեսզի տպավորությունը անտառային լինի։ Եթե նայենք պատերին եւ առհասարակ ամբողջ բնությունը այստեղ տեսանելի է։ Վերել ենք բնությունը մեր սենյակները։ Ալեքսանը ծնունդով աղավնավանքից է, մինչև հյուրատուն կառուցելը հարազատ գյուղում ուղեկցում էր զբոսաշրջիկների խմբերին։ Ծանոթացնում տեղի պատմամշակութային վայրերին, համագյուղացիների տանը համեղ հյուրասիրություն կազմակերպում, հետո որոշեց սեփական գործը սկսել։ Գաղափար առաջացավ, որ տեղում ունենանք մի բան, որի շուրջ կկենտրոնանանք, այդ աղավնատուններ, բայց այն ժամանակ ընդամենը փոքր մի հատ ռեստորան էր, որտեղ որ ծնունդ էինք մատուցում, ես ինչ որ տեսնում եք, սրան ընդամենը 10%։ 2010-ից մինչև 20 թվականը աշխատեցինք, պատերազմից հետո որոշեցինք, որ պետք է ընդլայնվել, ինչի ընդլայնվել, որովհետև պատերազմից հետո առհասարակ պետք է Հայաստանում ամենից ծաղկի։ Հյուրատան հիմքում մանկական համն ու ջերմ հիշողություններն են, այստեղ պատրաստում են ինչպես մայրիկները, յուրաքանչյուր ուտեստում դնելով հոգի ու սեր։ Մենք այստեղ նստելու տեղեր ենք սարքել այն ճղներից, գյուղերում ոնց է, որ մարդիկ թեկուզ գյուղում են ապրած լինում, հետո գնում են քաղաք ու գալիս են գյուղ, մի հատ էս քոթուկ են մանգալի, ինչ որ մի հատ էս փայտոտ բան, որ ըստ են իրաց մանկությունը բանը հիշում, ես էդ քոթուկն է։ Բոլորս վերջի տարիներին հատկապես փնտրում ենք մի հատ խաղաղ միջավայր, հանգիստ միջավայր, որ մեզ կտանի դեպի մեր մանկություն, կտանի հիշողություններ, որ մենք որ ասում ենք, այն ժամանակ ինչ լավ էր։ Հիմա աղավնանքում այդ ժամանակն է, ուստի ինչ լավ է։ Երբ գործը նոր էր սկսում, Ալեքսանը ոչ մի դժվարությունից հետ չկանգնեց, բարդությունները հաղթահարելով իր գործեց գաղափարը։ Երբ որ շատ մեծ բան ես նախաձեռնում, բայց քո հնարավորությունները սահմանափակեն, այդ ընթացքում մենակ այն շատ ուզելը ու գաղափարը ու այն նպատակն է, որ քեզ առաջա տանում։ Դե չէ, այլ պարագայում վերջնակետին չես հասնում, ու մեկ էլ առաջա տանում են, որ մարդիկ օրինակ քեզ չեն հավատում, ուզում ես վերջացնես, որ բոլորը հավատան, որ տարբերակ կա էլի։ Աշխատանքը չի կարա արդյունք չտա, եթե իհարկե ինքը բարի է ու ուրիշները չի խլում։ Ալեքսանի գաղափարին հավատացին գործընկերները, հյուրատունը, ԱԳԲԱ ֆեդերացիայի և Գերմանիայի բնության պահպանության միության ՆԱԲՈՒ-ի գյուղական տուրիզմի զարգացման ծրագրի շահառուներից է։ Տրամադրված դրամաշնորի միջոցով նորոգեց ու կահավորեց հյուրատունը։ ԱԳԲԱ ֆեդերացիայի ու ՆԱԲՈՒ-ի հետ համագործակցությունը շատ վաղուց է ու բավականին արդյունավետ։ Մենք երբ որ սկսել ենք արդեն փոքր ռեստորանից հետո սկսել ենք աղավնատուն, գինու հյուրատան կառուցման աշխատանքները, այդ ժամանակ Facebook-յան հայտարարության մեջ տեսանք, որ ԱԳԲԱ ֆեդերացիան եւ ՆԱԲՈՒ-ն առաջարկում են գյուղական տուրիզմի զարգացման ծրագիրը ու նրանց աջակցությամբ մենք աղավնատանը ներդրում կատարեցինք։ Աղավնատունը գինի հյուրատուն կոնցեպտով է, այստեղ են արտադրում գինեա գինիները, որոնք անունը ստացել են հայ կնոջ պատվին։ Գինիները խորհրդանշում են հայուհիների խելքը, խոհեմությունը, ուժն ու գեղեցկությունը։ Հայ կանայք մեր ազգը պահող, սնող կերպարներն են, գինուն պետք է շատ սիրել, որովհետև ինքը էմոցիոնալ խմիչք է ու այն էմոցիաներն է զգում համտեսողը, ինչ որ գինեգործը դրել է։ Հետո ես իրանց համար գիտառ եմ նվագում։ Ալեքսանը հիմա մեկ ցանկություն ունի՝ աղավնավանքում զարգացնել բիզնես միջավայրը, որ հարազատ գյուղը դառնա զբոսաշրջային կարևոր ուղություններից մեկը։ Որ աղավնավանքում բիզնես միջավայր զարգանա, որ աղավնավանքցին երկրորդ դերում չլինի, աղավնավանքցին իր գյուղի տերը լինի, ու հնարավոր է աղավնավանքում մնալ ու ապրել։ Շատ հարմար է հենց զբոսաշրջության մեջ, զբոսաշրջային գործունեությունը ծավալու, հատկապես ունենք մշակութային հարուստ ժառանգություն, խոհանոց, հետաքրքիր ավանդույթներ։